Ես արդեն տանն եմ, կարակին շանտեղ չդնեք։ Տրտենում ես է ծուզյային, դասա ինչ ես դեղին քարծույս տալիս։ Սուզյա, արվամոլ, Սուզյա, արվամոլ։ Սուս մնայիք կաբլուկա մոլ։ Երեք կյանքում ես առաջ անգամ ստավկով փող եմ կրել։ Ինչքան 100,000 դրամ։ Այժմ մենք շատ նուրբ ցայնով կարտնասնենք Ազատին։ Ազատ պատյո! Են առավոտվա գրեչկիս տուն ուտեմ։ Չեմ կարա։ Ինչի՞։ Սաղ գրեչկեն ստավկա եմ արել Բարսելոնայի վրա, կրվել եմ։ Ազիզյանները, այսօր, Armenia TV-ի եթերում։